Հունվար 3-ը, եթերում Ասպարեզն է եւ ես Նանե Ավակյանը։ Գրանդելի հանրային քոլեջիչը սկսվում է շատ երիտասարդների ուղին դեպի բարձրագույն կրթություն։ Արդեն գանանային կիսամյակում քոլեջը առաջարկելու է նոր դասընթաց։ Ճարտարապետության բաժնում վերսկսվելու է ներքին ձևավորման այդ դասը եւ այսօր իմ հյուրն է այդ դասընթացի դասախոս Իզաբելա Բոյաջյանը։ Ողջունում եմ իմ հյուրին, բարի երեկո Իզաբելա։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար եւ կցանկանայի ավելի մանրամասը ներկայացնել, թե ինչ է իրենից ներկայացնում այս դասընթացը եւ խոսենք գանանային կիսամյակը երբ է վերսկսվում։ Այս դասընթացը իրենից ներկայացում է անգլերեն ասված interior design, ճարտարապետության բաժնում, և դասընթացը կարող են ընդգրել ուսանողներ, ովքեր ցանկանում են շարունակել իրենց ուղին իբրև ճարտարապետներ, նաև իբրև ճարտարապետական ոճում և ինտերիերներում դիզայներներ, այնպես նաև կարող են այս առարկան ընտրել մարդիկ, ովքեր ուզում են շարունակել աշխատանքային իրենց գործընթացը ավելի ձևավորողի ուղղությամբ, այսինքն կարող են լինել նկարիչներ, կարող են լինել անշարժ գույքի գործակալներ, և կարող են լինել բեմադրիչներ, հետագայում շարունակել իրենց ուղղությունը բեմական արվեստում, իբրև բեմադրիչ ձևավորողներ, իբրև ինչու՞ չէ նաև հեռուստատեսային հաղորդումների տաղավարների ձևավորումներ, անուղներ, և շատ բազում հնարավորություններ են ընձեռվում հետագայում շարունակել աշխատանքային գործունեությունը։ Հիմնականում դասընթացը ուղղված է լինելու փաստորեն երկու տեսակ մասնագետների պատրաստելու, մի մասը ճարտարապետներ իբրև interior designer-ներ, այսինքն որոնք գործելու են ավելի շատ տեխնիկական գծագրերի հետ կապված աշխատանքներում, բայց զատ նրանից, որ ձևավորման աշխատանքները, և փաստորեն ձևավորողներ, decorators, ովքեր ավելի շատ, այսպես ասած, ուշադրությունը զետեղվելու է ավելի դեպի նկարչական մասը ինտերիերի, գեղագիտական մասը։ Այստեղ արդեն հարկավոր չի լինել ճարտարապետ, որպեսզի կարողանալ գտնել լուծումներ, այսինքն նրանք կարող են ձևավորել հետևյալ տարածքները, որոնք ավելի պատրաստ տարածքներ, այսինքն ոչ թե շինարարության ընթացքում, այլ ավելի կառուցված տարածքները, ներքին միջավայրերը։ Իսկ կներես ընդհատեմ, իսկ կարող են ներգրավել այս դասընթացում նաև մարդիկ, ովքեր ուղղակի սիրող են, օրինակ, և ընդհանրապես չունեն այդ հիմքը, այդ կրթությունը ճարտարապետական կամ դիզայների, ուղղակի ցանկանում են գալ և փորձել։ Կան, օրինակ, մեր մոտ կան մարդիկ, ովքեր արդեն ունեն կրթություն և ուզում են շարունակել այս ուղղությամբ, քանի որ իրենց աշխատանքային գործունեության պատճառով կապված են ինտերիերների աշխատանքների հետ, օրինակ վարակույտների, ասենք, արտադրողներ են կամ, ինչպես ասեմ, շինարարության մեջ ավելի ակտիվ մարդիկ են, և ուզում են սովորեն, որպեսզի զուտ գաղապար կազմեն և օգտակար լինի այդ տեղեկությունը իրենց աշխատանքում էլ, և տարիքային սահմանափակում բնականաբար չկա այս դեպքում, մարդիկ կան, որ հենց անշարժ գույքի գործակալներ են, և ուզում են այդ անշարժ գույքը վաճառելուց առաջ ձևավորում տալ, և նոր կարողանան գովազեն իրենց, այսպես ասած, ապրանքը, հա, որը կոչվում է home staging, հիմական staging designer-ներ, և շատ մարդիկ ուզում են խորացնել իրենց գիտելիքները այդ ուղղությամբ էլ։ Մոտեցումը դասընթացների ժամանակ կլինի բավականին անհատական։ Այո, ես ցանկանում եմ հարցնել այս դասընթացի մասնապես առանձնահատկությունները, հաշվի առնելով քո նաև դասավանդման մեջ փորձը և քո արդեն իսկ ձևավորած անհատական ծրագրերը, ինչով են այս դասընթացները առանձնանալու և ինչ նոր բան կտան մեր, այսինքն այդ դասընթրողներին։ Ես փորձելու եմ համատեղել իմ մասնագիտական փորձը, պրակտիկ փորձը, և իմ գիտելիքները ստացված արդեն համալսարանից, և իմ դասավանդման փորձը,
իմ մոտեցումը միշտ ցավոսոր իմ մեթոդիկան է եղել է բավականին անհատական։ Այսինքն, եթե տեսնում եմ ուսանողը ունի որոշ ունակություններ, որոնք դեռևս բացահայտված չեն, ես փորձում եմ բացահայտել, փորձում եմ շեշտը դնել նաև այդ ունակությունների վրա եւ նույնիսկ ուսանողին զարմանալի է դառնում, որ նա ինչի ընդունակ։ Կարողանամ հնարավորինս բացահայտել նրա բոլոր ունակությունները, լինել շատ անկեղծ եւ միջավայր է ստեղծում դասի ընթացքում, որ իսկապես դա հաճույք է, ստեղծագործական հաճույք, չես դիտում այդ ժամերին, իբրև սա դաս է եւ պետք է անպայման նստել եւ անպայման ինչ-որ շատ մոտեցումը խիստ չի լինի, բայց պահանջ կոտեմ բավականին, ցանկություն առաջանալ է պետք, այսինքն առաջացնել է պետք։ Եթե ուսանողը իսկապես սիրում է այս առարկան, ես էլ կփորձեմ ամեն ինչ անել, որ ավելի եւ ավելի սիրահարված լինի իր ուղղության մեջ, այսպես ասենք։ Շատ լավ, իսկ ովքեր կարող են դիմել եւ մինչեւ երբ է վերջնաժամկետը այս դասընթացում, ովքեր ցանկանում են ներգրավել։ Ավելի շատ տեղեկություններ կարելի իմանալ Glendale Community College-ի website-ից, կայքից։ Մտնելով այնտեղ կա արդեն ժամկետները գրանցման դասին եւ դասի առարկայի անունն է Architect Arc, այդպես է գրվում, Arc 141. So այդտեղ եթե մտնեն, արդեն կտեսեն ինչպես պետք է գրանցվել։ Ես կցանկանայի նաև մի փաստի ուշադրություն դարձնել, որ այս առարկան ճարտարապետության այս բաժնում արդեն երկար տարիներ չէր գործում եւ փաստեն վերսկսեց, որովհետեւ գնահատվեց քո աշխատանքը եւ քո մասնագիտական փորձը, այ ինչպես տեղի ունեցավ այս ֆակուլտ այս առարկայի նորից դասավանդումը։ Ես տարիներ առաջ այս նույն բաժնում, ճարտարապետության բաժնում կամավոր հիմունքներով դասավանդում էի եւ ստացեց այնպես, որ հասկացա, որ ուզում էի համեմատել հայաստանյան եւ ամերիկյան դասավանդման սկզբունքները եւ ստացվեց այնպես, որ բավականին շուտ ընդգրկվեցի այս սկզբունքներում էլ եւ հետագայում իմ կոլեգաներից մեկի հետ որոշեցինք որոշակի համագործակցություն ստեղծենք, ավելի շատ ներմուծելով ինտերնացիոնալ ուսանողների, ներգրավելով այդ աշխատանքում, դա դեռ ապագայի ծրագիր է, հետագայում ես կպատմեմ դրա մասին, եւ այնպես ստացվեց, որ առաջարկ եղավ վերսկսել interior design առարկան, որը ինչ-ինչ պատճառներով չէր գործում տարիներ։ Եվ զրուցելով իմ հետ, այսպես ասած, ղեկավար անձիկ այդ բաժնի, որոշեցին, որ համապատասխան տեխնացու եմ վերսկսելու առարկան եւ հուսադրող եմ ունենալու հաջողություններ այդ բնակավարում։ Տեսենք։ Սա իհարկե մեծ նվաճում է հաշվի առնելով այն փաստը, այսինքն չգիտեմ ինչ առումով նվաճում կարելի համարել, հայաստանյան ապացուցումը, որ Հայաստանում ստացած քո կրթությունը եւ գիտելիքները միջազգային շատ բարձր միջափանիշների են համապատասխանում եւ փաստը դրանք նահատվեցին նաեւ այստեղ Միացյալ Նահանգներում եւ կցանկանայի անդրադարձ անենք քո կրթությանը եւ քո հայաստանյան գործունեությանը, որովհետեւ դու ավարտել ես, այսինքն դու ներկայացրու ինքդ քեզ։ Ինքս ավարտել եմ Երևանի ճարտարապետության շինարարության ազգային համալսարանը եւ բավականին երախտապարտ եմ ստացած գիտելիքներից համար իմ դասախոսներին, իմ ուսուցիչներին։ Իմ ուսուցիչները եղել են անվանի ճարտարապետներ, ինչպես Պարտակ Խաչիկյաններ, Ստեփան Քյուրչյանը եւ այլոք, Դավիթ Քերմենջյանը, իմ արդեն PhD-ի ղեկավարը։ So եւ մեր համասարանյան կրթությունը ճարտարապետների, հատկապես ճարտարապետների համարվեց համազոր ֆրանսիական կրթությանը։ Եվ այնտեղ էլ միշտ ասում են, որ շատ բարձր է գնահատվում արտերկրներում մեր ստացած կրթությունը։ Քանի դեռ այստեղ չէի, գիտեի, հավատում եմ, բայց այստեղ համոզվեցի բավականին, որ որքան խորը գիտելիքներ են մեզ փոխանցել մեր ուսուցիչները։ Եվ հետագայում դու անցար աշխատանքի համալսարանը։ Այո, ես համալսարանը ավարտելուց հետո անցա ավելի պրակտիկ գործունեությանը եւ սկսեցի
աշխատել եւ համագործակցել տարբեր ճարտարապետների հետ, ինչպես նաեւ անում էի կատարում էի մանհատական նախագծերը իրականացնում հասարակական եւ բնակելի ուղություններում։ Այսպես իմ դիսերտացիան նվիրված էր Գյումրի քաղաքի վերականգնմանը։ Դու ինքդ կարծեմ ծնունդով Գյումրեցի ես։ Ծնունդով Գյումրեցի եմ եւ ուսանողական տարիներից հենց ճարտարապետությունը, որ իբրև մասնակցություն ընտրելու ցանկությունը առաջ եկավ շատ մանկուց եւ 11 տարեկանում հստակ որոշել էի, որ գնալու եմ այդ ուղությամբ, ցանկանալով ունենալ որևէ մի օգտակար լումա, այսպես ասենք, իմ մայրենի քաղաքում վերական։ Եվ ուսանողական տարիների նախագծերը միշտ նվիրում էի այդ քաղաքին։ Ընտրում էի տարածքներ, իրական տարածքներ Գյումրի քաղաքից, թե մանկապարտեզ։ Որտեղ դու անցկացրես քո մանկությունը։ Ամեն կերպ ասում էի, մի գուցե հետագայում մի օր կկառուցվի սա, այդպիսի ինչ-որ երազանքներով, եւ հուսամ, տեսեմ, մինչեւ օրսեր ես պատրաստ եմ որևէ առիթով լինել օգտակար այդ քաղաքին։ Շատ լավ, Իզաբելա, շնորհակալություն։ Այս պահին ընդհատենք մեր զրույցը կարճատև դադարեց, հետո կվերադառնանք։ Սիրելի աշխատողներ, մնացեք մեզ հետ։ Ծրագրին աջակցելու համար շնորհակալություն Դավի Վարսահարդարման և Գեղեցկության սրահին, որ գտնվում է 16-13 West Glenox Boulevard հասցեում։Շարունակում եմ իմ զրույցը մասնագիտությամբ ճարտարապետ եւ դիզայներ Իզաբելա Բոյաջյանի հետ։ Իզաբելա, դու մեր հերոստատողներին կրկին հիշեցնենք, որ Գլենդելի հանրային քոլեջում դու դասավանդելու ես ճարտարապետության բաժնում եւ ներքին ձևավորում առարկան։ Սակայն շարունակենք մեր շատ հետաքրքիր զրույցը քո հայաստանյան գործունեության մասին եւ հետո նույնիսկ կրկին կվերադառնանք Միացյալ Նահանգներ, որտեղ դու բնակվում ես վերջին մի քանի տարիներին։ Եվ այսպես ինչ էիր անում Հայաստանում եւ հետո ինչով ես նաև ներկայում զբաղվում այստեղ բացի դասավանդելուց։ Հայաստանում էլ ես բավականին բազմազբաղ եմ, դա կարծես դարձել է բնավորություն, երբևէ ինչ-որ հանգիստ չեմ զգում, ինչ-որ մի զբաղմունք մասնագիտական ծավալում եմ։ Հայաստանում ես ղեկավարում էի Երևան ճարտարության և շինարարության ազգային համալսարանի ճարտարապետության շինարարության դիզայնի և էքսպերտիզ փորձագիտության բաժինը։ Եվ դասավանդում էի այնտեղ տարբեր առարկաներ, միևնույն ժամանակ, ինչպես տեղացի ուսանողներին, այնպես արտասահմանյան ուսանողներին։ Եվ զուգահեռ, այսպես ասած, համասարանական գործունեությանը կատարում էի նաև անհատական նախագծեր, մասնավոր գործունեություն ունեի, ինչպես նաև ղեկավարում էի մեր համասարանի ճարտարապետություն ճարտարագիտության, այսպես ասենք, ինժեներ թերթը, որ համասարանի ամսաթերթն էր, նրա գեղարվեստական ղեկավարն էի եւ ունեի նաեւ հեղինակային հաղորդում Հայաստանի երկրորդ պետական ալիքով հեռուստատեսային։ Եվ միաժամանակ զբաղվում էր մեր այժմ կարող ենք էկրանից հետևել քո նաեւ աշխատանքներին, նաեւ միաժամանակ ակտիվ գործունեությունս ծավալել։ Եվ տարբեր էր, այսինքն իբրև իմ կառույցներում եւ հանդես եկ գալիս թե ճարտարապետ, թե ձևավորող, թե նկարիչ, թե այսինքն այս բոլորը, որ ցուցադրվում են քո աշխատանքները։ Վարում էի, այո, հեղինակային եւ տեխնիկական հսկողություն, նույնն էլ հիմա այստեղ եմ, հիմա էլ այստեղ ակտիվ եմ բավականին, տեսնենք, նոր եմ սկսում դասավանդման իմ գործունեությունը Հայաստանից հետո, սա կարծես առաջին անգամ է։ Սակայն այստեղ շարունակել ես որպես ճարտարապետ եւ դիզայներ աշխատել։ Այո, ինչ միշտ զգտել եմ, որ դա չդավաճանեմ իմ մասնագիտությանը, միշտ դեռևս Հայաստանում խոսք ունեի, որ մասնագիտությունը երբեք քեզ չի դավաճանի, եթե դու իրեն չդավաճանես։ Մնացի ես իմ մասնագիտությանը հավատարիմ։ Եվ նայելով այս նկարները, դիտելով այս նկարները, ընդհանրապես քո ձեռագիրը կարծես ուրույն է։ Ինչ որ հեքիաթային անիրական դրսևորումներ կան, այ ինձ հետաքրքիր է քո փիլիսոփայությունը, ինչպիսին է։ Փիլիսոփայությունը ինձ թվում է, որ ճարտարապետը կամ ինտերիերի ձևավորողը կարծես ռեժիսորի դեր կատարի։ Նա պետք է կարողանա այնքան համոզիչ ներկայացնի այդ միջավայրը, որ
գտնվող անձը այդ միջավայրում նույնիսկ չնկատի, թե իր հոգեբանական վիճակը ինչպես է փոխվում։ Պետք է իմ կարծիքով պետք է միջավայր լինի բավականին դրական, դրական ռիսկերով հագեցված։ Եվ դա է հիմնականում ինձ թվում է ճարտարապետի և ինտերիեր դիզայների խնդիրը, ինչպես նաև ոգևորիչ, որ եթե մանավանդ դա եթե հասարակական կառույց է և հասարակական միջավայր, կարծում եմ, որ պետք է լինի նաև անակնկալներով լի, որ մարդ կտրվի իր առօրյա հոգսերից, օրինակ իմ ստեղծած միջավայրերում, թե մանկապարտեզում, թե ասենք եթե դա ռեստորան է, թե նույնիսկ վարսահարդարման սրա, փորձում եմ այնպես անել, որ լինելով այդտեղ մարդ մի պահ իսկապես կտրվի իրականությունից։ Եվ կարծում եմ, որ շատ անգամներ իմ նպատակին հասնում եմ, կարծես լուր ու մունջ անտեսանելիոն ազդում եմ մարդու հոգեբանության վրա։ Եվ դա իմ երկրորդ երազանքն է լինել ռեժիսոր, այս տեղում, ասենք իմ ասացյալ մեջ, փորձում եմ ինչ-որ չափով դա իրականացնել, ստանալ այդ հաճույքը, բավարարել իմ հաճույքը։ Դատելով քեզանից եկող այդ լիցքերին, կարծում եմ քո ստեղծածներն էլ հենց այդպիսի հանգիստ և ներդաշնակ ու նաև ուրախացնող լիցքեր են տալիս։ Իզաբելա, իսկ ազգային դետալներ օգտագործում ես քո աշխատանքներում։ Դա կապված է ինչպիսին է թեման, թեմայից կախված։ Երևանում ես նաև ձևավորել եմ փառատոններ, քաղաքային և համահայկական փառատոններ, բնականաբար այդեղ միշտ օգտագործել եմ հայկական, այսպես ասած, դետալներ, եթե համարենք այդ դետալները, թե հեքիաթներից հերոսներ, թե ինչ-որ օրնամենտներ, այսպես կապ ունի, շատ կախված է թեմային։ Իսկ եթե անդրադառնանք բնակելի միջավայրերին, այստեղ փորձում եմ, եթե տան տերերը հայեր են, անպայմանորեն հարցում եմ, ինչ է մնացել ձեր տատիկներից։ Կարող է պատահել մի ինչ-որ փոքրիկ կամոդ, ասենք, կամ ինչ-որ մի պահարան, որևէ մի բան մնացած է լինում, ես հավատացեք, անկյուն եմ հատկացում այդ առարկային, որպեսզի դա հուշ լինի իրենց արմատներից և միշտ բարյություն, ինձ համար դա շատ սիմվոլիկ է, կարծես մի հատ բարյության խորտանիշ է և ջերմության։ Ինչպես նաև, եթե հարմար է լինում, ասենք, նման միջավայրերում, փորձում եմ, այո, անդրադառնալ հայկական ինչ-որ էլի սիմվոլներին, ավելի շատ սիմվոլիկ է գնում, դեռ շատ անգամ չես կարող հայկական մեծ դրոշը, ասենք, դնել ինտերիերում։ Դու նաև խնդրեմ։ Կարող է լինի նաև հանդես գա, ասենք, լանդշաֆտային ձևավորման մեջ, այսինքն այգում ունենալ, ավելի շատ հեշտ է այգում էքսերիերում ունենալ նման միջավայր, քան ինտերիերում, ասենք ծառերի տեսակով, քանդակների և այլն։ Շատ լավ, դու նաև ակտիվ ես համայնքի տարբեր միությունների և կազմակերպությունների ձեռնարկներում, ընդհանրապես հասարակական ակտիվ գործունեություն ես ծավալում, այս մասին մի քիչ կարո՞ղ ես պատմել։ Վերջերս, այսինքն մի ամիսներ առաջ, մոտ երևի մեկ տարի առաջ, մասնակցեցի Հայոց Եղեռնին նվիրված հուշարձանի մրցույթին, մասնակցությունս ունեցա, չճանաչեցի հաղթող, բայց մեծ հաճույք ստացա մասնակցությունից նույնիսկ, և հետո շատ ցուցահանդեսների եմ մասնակցել նվիրված հենց Հայաստանին, հայազգին։ Դու նաև նկարում ես։ Ես նաև նկարչու եմ, այո, և հիմա էլ վերջերս նաև ընդգրկվեցի Գլենդելի արվեստի ասոցիացիայի միությունում, այսպես, և փորձեցին կազմակերպել ցուցահանդես ամանորյա ցուցաշեմին, և բավականին հայ մասնակիցներ կային, որ ինչ ինձ համար շատ ուրախալի փաստ էր, այսպես, և տեսնենք, փորձում եմ լինել հնարավորինս օգտակար,
ինչ որ կարող եմ։ Ցուցադրվող այ մեր էկրաններից նկարներում եւս շատ պայծառ եւ լուսավոր ինչ որ դիցքեր են փոխանցվում։ Ես ցանկանայի քան մեր հաղորդումը մտնում է ավարտին, կրկին անդրադառնալ Գլենդելի հանրային քոլեջում քո առարկային եւ ասել գարանային կիսամյակը երբ է սկսվում, ովքեր կարող են դիմել եւ ինչեւ երբ։ Գարանային կիսամյակը սկսվում է փետրվար 18-ից, դասընթացն է լինելու հատուկ մտածված դրվել է շաբաթ օրերը, այսինքն շաբաթ օր, ինչու շաբաթ օրերն ենք ծրագրել, որովհետև մարդիկ, ովքեր ունեն ընտանիք, ովքեր գալու են հեռավոր վայրերից ավելի, եւ ովքեր աշխատում են, նրանց ավելի հարմար կլինի կեսօրին գալ, դասի եւ գալ շաբաթ օրը, արդեն անհանգստացած չլինելով իրենց ընտանիքի մասին, այսպես եւ դասընթացները կարող են վերցնել անձինք, ովքեր ուզում են իրենց աշխատանքային գործունեությունը շարունակել ինտերիերի բնակավարում։ Ինչ կապ ունի ներքին միջավայրի հետ։ Այս դասընթացի ընթացքում ես կփորձեմ կազմակերպել, այսպես ասենք, արշավներ դեպի հայտնի ընկերություններ, օրինակ Pacific Design Center, եւ ինչպես նաեւ շինարարություններ կայցելենք, որպեսզի տեղում տեսեն եւ ծանոթանան նյութերին, այն ինչ գծվում է, ինչպես է իրականացվում։ Նաեւ կհրավիրվեն մասնագետներ տարբեր ընկերություններից, առաջատար ընկերություններից, օրինակ բարձր տեխնոլոգիաների մասնագետներ, ովքեր կներկայացեն, այսպես ասենք, smart home technology-ներ, ասենք, ինչպես կարելի է տունը հեռակառավարման վահանակով ընդամենը ղեկավարել, այսպես ասենք, լույսի եւ ջերմության եւ ամեն ինչը։ Ուսանողները հետագայում կարող են իրենց գործունեությունը երևի կրկնվում է, շարունակեն հերոստատեսային բնակավարներում իբրև ձևավորողներ, ինչպես նաեւ կինոյի բնակավարում, ասենք տաղավարների, ավելի արհեստական ինտերիերների, հա, simulations կարելի ասել, բուտաֆորիաների ձևավորման մեջ, կարող են լինել ձևավորողներ թատրոններում ներկայացումների համար, ինչպես նաեւ փառատոնների, եւ կարող են լինել ձևավորողներ home staging բնակավարի մեջ, իբրև անշարժ գույքը վաճառելու ընթացքում ճիշտ գովազդելու համար, այսպես, ինչպես նաև կարող ընդգրկվեն ճարտարապետական հիմնարկություններում, իբրև նախագծային աշխատանքների, այսպես ասենք, զարգացողներ, հա, այսինքն tenant improvement projects, այսպես։ So, բավական ընդգրկուն ծրագիր է եւ փաստորեն որտեղ մեկտեղելու է տեսական եւ պրակտիկ գիտելիքներ, ինչպես անպայման։ Իմ այստեղ իմ ունակությունները թե տեսական եւ պրակտիկ միասվում են եւ փորձում եմ հնարավորինս ինել նվիրյալ ուսանողներին եւ փոխանցել իմ բոլոր գիտելիքները եւ իմ փորձը։ Շնորհակալություն Իզաբելա, մեզ այսօր հյուրընկալելու համար, շատ հետաքրքիր ծրագիր էր, հուսով եմ այս հաղորդումից եւ քեզ լսելուց հետո շատերը կդիմեն, ես անձամբ ինքս արդեն մտածում եմ մասնակցելու քո դասընթացին, ես քեզ հրաժեշտ եմ տալիս եւ հուսով եմ, որ մենք կհանդիպենք մեր հաջորդ հաղորդումների ընթացքում, որտեղ դու արդեն կպատմես մեզ, թե ինչպես է ընթանում դասընթացը եւ ինչ զարգացումներ կան։ Շնորհակալություն, ունեմ շատ-շատ ծրագրեր, հուսանք որ կիրականացվեն եւ մեծ հաճույքով կկիսվեմ ծրագրերի հաջողություններով։ Քեզ հաջողություններ։ Շնորհակալություն։ Մինչ նոր հանդիպում։ Ծրագրին աջակցելու համար շնորհակալություն Դավի Վարսահարդարման եւ Գեղեցկության սրահին, որ գտնվում է 16-13 West Glenox Boulevard հասցեում։